Ունի տրիբունաները լեփլեթուն են հանդիսականներով։ Եվ այսպես խաղը սկսված է եւ գնդակը տեղափոխվում է ուկրաինացիների կիսադաշտը։ Մի խոսքով բոլորին չես թվարկի։ Վտանգավոր դրություն է եւ փրկվում է իրավիճակը։ Տարածքում իհարկե մեր ֆուտբոլիստները առավելություն ունեն հարված դարպասին Շևչենկոն էր հարվածային դիրքում եւ կրկին դրությունը փրկում է դարպասապա Բերեզովսկին։ Եվ լավ փոխանցում կենտրոն։ Հարձակմանը միացել Ռոմի Խաչատրյանը եւ հարված դարպասին։ Հերու տարածությունից հա տեսեք Ռոմի Խաչատրյանն է ձեր էկրանին։ Որոշեց հարվածել դարպասին, տեսեք կրկնապատկերը, բայց այս անգամ փոքրինչ հարվածը բարձր ստացվեց։ Աղում էր այստեղ, հենց որ բացվեց հրազդանը միանգամից զարգացում ապրեց, հարված դարպասին, գոլ։ Դեպի դարպասը հարվածում էր Յուրի Դմիտրուլինը եւ գնդակը դուրս է անցնում դաշտի սահմաններից։ Փոխանցում դեպի Շահգերդյանը։ Վտանգավոր դրություն է, փոխանցում հարված եւ վերջին պահին միայն դարպասապահը կարողանում է գնդակը ուղարկել անկյունային։ Սա արդեն վարպետություն է։ Հիմա մենք կտեսնենք կրկնապատկերը, տեսեք Արթուր Պետրոսյան, Շահգերդյան, այդ գեղեցիկ կոմբինացիան։ Տեսեք Շահգերդյանը նպատակային փոխանցում է կատարում Արթուր Պետրոսյանը մոտ տարածությունից գնդակը ուղարկում է դարպասի անկյուն։ Նորից անկյունային իրացնում է Սերգեյ Ռեբրովը։ Բարձրից փոխանցում, վտանգավոր դրություն է։ Հարված դարպասին, դարպասապահի տեսադաշտը փակ է եւ հրաշքով է փրկվում հիմա մեր դարպասը գոլից։ Տեսեք կրկնապատկերը։ Մեր պաշտպանը թվում է թե հեռացրեց գնդակը, բայց հետևեց, տեսեք, հարված դարպասին։ Դարպասապահը ցատկում է եւ լավ էր որ գնդակը խում թողնելով միայն Մովսիսյանին։ Լուժնին է հարվածային դիրքում։ Լուժնին բարձրից գնդակը ուղարկում է Տուգանային հրապարակ, հարված դարպասին եւ դարպասապահ Բերեզովսկին փրկում է դրությունը։ 1-0 հոգուտ Ուկրաինայի հավաքականի Ռեբրովը, վտանգավոր դրություն է մեր թիմի դարպասի մոտ։ Բերեզովսկի Come Harvard! Che tesa Artur! Che cuzro! Che cuzro! E ha detto che il Knapatkera! Artur Petrosiana d'Artele Ucrainei ha Kakani Ahnu Sarsapa! Բավականին վտանգավոր դիրքում մեր թիմի համար մրցավարը նշանակում է Տուգանային հարված։ Սա վտանգավոր է, ես չգիտեմ ինչքան է ավելացրել մրցավարը։ Հանդիպման առաջին խաղակեսի ժամանակ արդեն սպառվել է, սկսվել է 47-րդ րոպեն։ Նորից գնդակի մոտ է Անդրեյ Շևչենկոն։ Մեր ֆուտբոլիստերը ամբողջ թիմով պատ են կազմել։ Գոլ, գնդակը հայտնում է դարպասում, ափսոս։ Հա տեսեք կրկնապատկերը, իրոք վարպետորեն գնդակը նետեց դարպասի հեռավոր անկյունը։ Եվ այսպես սկսված է Հայաստան-Ուկրաինա հանդիպման երկրորդ խաղակեսը։ Փոխանցում Աշտևը, նորից Պետրոսյան, նորից Բարձրից փոխանցում։ Կարելի է հարվածել, հարված։ Արթուր Պետրոսյան։ Մտնում է Տուգանային հրապարակ, փոխանցում։ Ափսոս, ինչ վտանգավոր պահ էր։ Ինչպես եւ առաջին խաղակեսի վերջնամասում, երկրորդ կեսի սկզբում էլ նախաձեռնություն ունեն Ուկրաինայի հավաքականի ֆուտբոլիստները եւ հաշիվը հավասարված է։ Մեծ ջանքերի գնով ձեռք բերածը մեր ֆուտբոլիստները կորցնում են։ Ահա տեսեք Անդրեյ Մովսիսյանը
կորցնում է գնդակը եւ առաջ է շարժվում Ռեբրովը։ Փոխանցում առաջ։ Վտանգավոր, վտանգավոր դրություն է մեր թիմի դարպասի մոտ, հարված եւ հաշիվը դառնում է 3-2։ Անդրեյ Շևչենկոն առաջ է մղում Ուկրաինայի հավաքականին։ Ճիշտ է, հանդիպումը դեռ չի ավարտվել, բայց նախաձեռնությունը ամբողջովին անցել է Ուկրաինայի հավաքականի կողմը եւ հիմա հաշիվը դառնում է 3-2 հոգուտ Ուկրաինայի հավաքականին։ Պայմանական էր իհարկե Շևչենկոյի ելույթը կիսապաշտպանությունում։ Բարձրահասակ Գուստինը հաղթող է դուրս գալիս օդային մենամարտում եւ հանդիպման մրցավար Յորն Վեստ Լարսենը ազդարարում է խաղի ավարտը։ Եվ այսպես աշխարհի առաջնության ընտրական փուլի հերթական խաղում Հայաստանի հավաքականը սեփական հարկի տակ Նորաբաց հանրապետական ստադիոնում 2-3 հաշվով զիջեց Ուկրաինայի հավաքականին։